Ակալցուն, մեծ արգո փոխնախագահ, հարգելի գործընկերներ, ես ուզում եմ այս ամբիոնից եւս մեկ անգամ կարևորել քննիչ անձնաժողովի գործունեությունը, այն մեծ, նույնիսկ ահռելի չափերի աշխատանքը, որ տարվել է փորձագետների եւ պատգամավորների մակարդակով, երբ խոսքը վերաբերվում է փաստաթղթերի ուսումնասիրությանը, որոնք շրջանառվել են 44-օրյա պատերազմի ժամանակ, այն մեծածավալ աշխատանքին, որը տարվել է հրավիրյալների հետ հարցուպատասխանի հարցաթերթերը կազմելու համար, հենց բուն հարցուպատասխանների երևույթը, ուզում եմ ողջունել բոլորեն այրերին, ովքեր իրենց մեջ այդ քաջությունն են գտել, այդ կամքն են գտել, եւ առհասարակ ոչ մի տարօրինակ բան չեն գտել նրանում, որպեսզի գան քննիչ անձնաժողով եւ պատասխանեն այն հարցերին, որոնք իրենց լիազորությունների պարզ տիրույթում են ուղակի գտնվել։ Բայց սրան զուգահեռ ես ուզում եմ նաեւ խոսել այն մասին, թե ինչու են դիմությունը խուսափում այդ անձնաժողովում աշխատանքներին մասնակցելուց, որովհետեւ ընդդիմությունը վախենում է ճշմարտության հետ առերեսումից, այլ բացատրություն սա չունի։ Երբ ազգային ժողովի այս ամբիոնից վարչապետը հրավիրում է փակ նիստում բոլոր հարցերը իրեն տալու հնարավորություն ընձեռելով փակ նիստի, ընդդիմությունը սկզբում համաձայնվում է եւ հետո հրաժարվում է։ Երբ կա հնարավորություն քննիչ անձնաժողովի շրջանակներում քննել պատերազմի ժամանակ թիվ մեկ զինվորական եղած Օնիկ Գասպարյանին, ընդդիմությունը հրաժարվում է, եւ կա հնարավորություն քննել պատերազմի ժամանակ ու դրան նախորդող շրջանում արտաքին գործերի նախարար եղած Մարթուն, ընդդիմությունը հրաժարվում է։ Եվ ինչու? Որովհետեւ թեկուս եւ մեր աչքի առաջ մարդկանց հարցեր տալուց եւ այդ հարցերի պատասխանները լսելուց եւ այդ ամեն ինչի փաստերը տեսնելուց հետո ընդդիմությունը այլևս կաշկանդված կլինի իր կեղծ մեղադրական թեզերը սպրդելուց։ Այսքանը, եւ ես կարծում եմ, որ խորհրդանշական է ընդդիմության մշտական փախուստը ճշմարտությունից։ Շնորհակալություն։